Ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալո, Զարթոնք Բզնունի, նախկին Թալանչի, Վիլսա Պրյամիկո եֆիրի մի Վիլսը։ Եվ այս պահին ես գտնվում եմ իմ դղյակում, ես մի քանի բան ձեզ ցույց կտամ, խնդրեմ։ Սա, ուրեմն, իմ դղյակի պադվալն է, դղյակի հետևում է, էլի, էսի ընդամենը չուլանն է, չուլանավորված, չուլանված դղյակն է։ Հա, ստեղ ուրեմն իմ բանն է, բասեյնն է, դե գիտեք, ես սիրում եմ, մենք նախկինները սիրում ենք, էլի, հաճախ լողանալ, հա, ոչ թե հպարտ չենք, էլի։ Ահա, սա տեսեք մեջը ինչ կա։ Ուրեմն սա խեղճ ժողովրդի ներկայացուցիչն է, ես իրան ոնց որ բերել եմ, ստե իշաչի տա անում, էլի, ոնց որ երկու կապեկ գցել եմ դեմը, անունը Վասպուրակ է, թող աշխատի, էս խեղճ ժողովուրդն է, որին մենք թալնում ենք, դե գիտեք, ու մսխում ենք սրանց փողերը բադեն-բադեններում։ Սա իմ բանն է, ասենց վանդակ է, էս վանդակը բաների համար է, թլպատված քահանաների համար է, էլի, ստե եմ պահում դրանց։ Մենա խնդրեմ, գցում եմ ստեղ, կորմ եմ, բան եմ տալի, մոմ եմ տալի, ուտում եմ բան, դες թլպատված վիճակում ֆրֆռում են։ Էս ուրեմն պլորենին է, պլորի ծառ է, ստեղ տեսնում եք, շլոր պլոր բան։ Տես բաներ կա, ուզում ենք ասենք մենք նախկիններս պլորով տղա ենք, էլի։ Հա, հեսա խնդրեմ։ Չէ, չեմ ուզում ձեռ տամ խալխի ապրանքը, հա։ Այստեղ էլ բան ա, խնդրեմ, էս իմ այգին ա, ստե զկեր, մկեր, ոչ եմ տենց, էսի բանանի ծառ ա, էս էլ մեր բանն ա, ուրեմն թութակն ա։ Մի հատ ստահակ թութակ ա, մի հատ կեղտոտ գյադա է, էլի, էսը։ Ահա, անունն է Գարսևան ա։ Էսի լրիվ ոնց որ բան ելնի, քաղ բանտարկյալ ելնի, արա, այսինքն ճաղերի հետևը նստած, սա որ գոռում ա բան։ Նիկոլ Դավաճան։ Արա, դու Դավաճանը, դու ես այ հայվան, ես այ մը չրպել եմ կայզյոլ, արա։ Հետո էլ ասում են քաղ բանտարկյալներ չկան, ոչ չկան, նենը, էս հարիֆն ա, հա։ Դե ինչ, էսի մեր բաներն ա, ոչ եմ էս հանգստյան գոտին ա, ստե հենա նոր մի քիչ առաջ թալանած կոֆե խմեցինք, ժողովրդից թալանած կոֆեն ա։ Սենց օբշե էլի, եթե ինչ-որ հետաքրքիր բան լինի, ընդ բանն ա, բիդե, միդե, տենց դրած ա, որ, ասենք, հաց ուտելուց հետո մի հատ դեմքներս լվանում ենք բիդեում, հա, հետո գցվում ենք ստե, հա, այս գյադեն հələ աշխատում ա։ Դե ինչ, հարգելի ժողովուրդ, եթե նոր բան լինի, էլի ցույց կտամ, ձեզ բարի օր, մեզ բարի ժամանց, բարի ալան-թալան։